Մասնիցս մենք վկայակոչել ենք եւ արձանագրել, որ այսօրվա իշխանությունների կողմից ընդհանրապես բարոյական, իրավական, որևէ նորմերի, որևէ վարքագծի սպասելը դա պարզապես մի ամբողջություն է։ Ես երկար տարիներ աշխատել եմ իրավապահ համակարգում եւ երբեւե այսպիսի բան չեմ տեսել, որ մարդուն մեղսագրվող արարքը, որը վաղի միջան ժամկետ ընդամենը մի քանի ամիս հետո, ընդամենը 2-3 ամիս հետո լրանում է, մարդուն կալանքի տակ պահեն։ Բազմիցս ասել ենք, այս երկրի, այս իրավապահ մարմինների, այս իշխանությունների համար կալանքը ոչ թե խափանման միջոց է, այլ պատիժ։ Հիմա Գրիգորի Խաչատրովին պատժում են իր սպայական արժանապատիվ վարքագիծ ունենալու համար։ Պատժում են, որ ինքը երկրի սահմանները ամուր է պահել։ Պատժվում է, որովհետև ինքը հետ չկանգնեց այն գործողություններից, որ ժամանակին 41 գեներալներ եւ գնդապետներ, դերևս 21 թվականի փետրվարի 25-ին արձանագրել էին եւ հրապարակել, որ այս իշխանությունները ազգակործան են եւ երկիրը տոնում են կործանման։ Այս արժանապատվությունը պահելու պայմաններում է, որ Գրիգորի Խաչատրովին պահելու են։ Տեսեք, մեր փաստաբանը շատ ճիշտ նկարագրեց, որ նույնիսկ վաղեմության ժամկետը լրանում է, բայց էլի պահում են կալանքի տակ։ Եթե նույնիսկ այն իրավիճակը լիներ, որ վաղեմության ժամկետը ընդունենք, կատարված արարքի լրանար, ասենք 25 թվականի մայիսին, համոզված եղեք, որ այս իշխանությունները Գրիգորի Խաչատրովին պահելու են կալանքի տակ, մինչև 25 թվականի մայիսը։ Այստեղ մենք գործում ենք ոչ թե իրավական համակարգի, այլ պարզապես ուղղորդված կոնկրետ գործողությունների։ Այս իշխանությունները, որպեսզի իրանց հետագա դավաճանական քաղաքականությունը իրականացնեն, ոչնչացնում են, կազմականդում են ամբողջությամբ բանակը եւ արժանապատիվ սպանելին պահում ճաղրի ետևում։ Նրանք վախենում են նման անձանցից, հետեւաբար այս վարքերն են դրսևորում։ Հիմա Գրիգորի Խաչատրովին մեղսագրվող արարքի մասին ասվեց, այսպիսի խայտառակ, պրիմիտիվ իրավապան պետք չի լինել հասկանալու համար, որ այսպիսի փաստական հանգամանքներ, որոնք եթե այդպիսին կան, նման քրեական կոր չէր կարող հասնել դատարան։ Մի պահակ ասում է, որ իրեն հանգուցյալն ասել է, որ այս տարածքը գնել է Գրիգորի Խաչատրովը, իբրև թե իրեն կերոջ անունով։ Սրա համար իրավապան պետք չի լինել, որ հասկանալ, որ Գրիգորի Խաչատրովը բացառապես քաղաքական պատվերի պայմաններում է գտնվում կալանքի տակ։ Հիմա նորից անդրադառնամ մեր արգարեջան փաստաբանի ասած այն մտքերին, որ կարծես թե քննիչը, դատախազը կամ քննիչներն ու դատախազները, դատավորները կարծես թե վերանչում են, թե ինչ է կատարվում։ Լավ, նույն անձանց եւ մյուս անձը պատվեր կատարող սուբյեկտներին, եթե հանձնարարվում է անբարոյականություն անել, անբարոյական գործներություն ծավալել, հետեւաբար պետք է կատարեք եւ նորից մեղանչեք, նրանք չեն կարող պատասխանատվության չենթարկվել, անօրինական հրաման կատարելը եւս անձագործություն է։ Այս դեպքում Մակեյանը կլինի, թե Արամ Գրիգորյանը կլինի, Մակեյանին ես բավականին սկզբունքային դատավոր էի պատկերացնում, նրանք պատասխան են տալու, որովհետեւ նրանք լրացրեցին, համալրեցին այս շարքերը, որոնց ժամանակ ազգակործան այս պատվասը հայտարարում էր վնգստացող դատավորներ։ Ցավոք, վնգստացող դատավորների քանակը գնալով ավելացավ, ոչ թե պակասեց, իհարկե կան նաև արժանապատիվ անձինք։ Այս տեսանկյունից մենք սպասենք, որ Գրիգորի Խաչատրովին մինչև վաղեմության ժամկետ լրանալը ազատ կարծակեն, ևս կարծում եմ միամտություն է։ Հետևաբար մենք հասարակական ճնշում պետք է գործադրենք այս տահակների նկատմամբ, որ հանձնարարություններ չտանք կոնկրետ իրավապահ մարմիններին։ Վերջին մամուլի ասուլիսին հարց տրվեց դատավորների հետ կապված, որ դուք հանձնարարություններ եք տալի։ Անմեղ սուրակի հայացքով նայում, ասում է, ես ինչ գործ ունեմ դատավորների հետ։ Հիշեք, պետական իշխանությունը երկրում 3 ճյուղ ունի՝ գործադիր, օրենսդիր և դատական։ Լինելով վարչապետ, նա դատական դատարանները շրջափակեց։ Լինելով վարչապետ, սահմանադրական դատարանը շրջափակեց, կարծես թե ինքը անդիմադիր կողմնորոշում ունեցող անձ էր։ Եվ հետևաբար մենք սա ունենք, ինչ որ ունենք։ Եվ մենք պետք է կանխատեսենք, որ ռեպրեսիաները գնալով ավելի են խորանալու։ Նույն Միքայել Արզումանյանին պահել են իբրև թե Շուշիի հետ կապված։ Բոլորը գիտեն, թե ինչ էր տեղի ունեցել։ Առավելևս Նահապետյանը բավականին լավ վերլուծել է որպես ռազմական փորձագետ։
Այսօր ես միշտ ասել եմ ոչ միայն թուրքն եմ մտնելու մեր տները, յուրաքանչյուր իս տները, այլև Նիկոլն եմ մտնում։ Երեք չի առաջորդներ կալանավորեցին Սմբատյան հայր և որդուն, նույն ձևի հողատարած քատկածներով և իր տները ներդրումներ չանելու համար։ Բոլոր հետևանքները սրանք, որպեսզի կարողանան իրենց ազգագործագործությունը իրականացնել, ռեպրեսիաները շարունակվելու են։ Փառք ասում էր գեներալ Ամուրը իրեն զգում, ինքը լավ է հասկանում, թե ինչ է կատարվում իր շուրջ, և մենք հույս ունենք, որ մոտ ապագայում կարողանանք նրան դուրս բերել։